Հայոցներ Մաշկարիցի եւ Արմյուզի Տաղավարի Սերգեյ Սարգսյանը Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy ֆուտբոլասիրական հաղորդումը։ Այսօր հուլիսի 4-ն է, այսինքն Ամերիկայի անկախության օրը։ Շնորհավորում ենք բոլոր ամերիկացի ընկերներին։ Իդեպ քչերը գիտեն, բայց Arm Comedy-ն պաշտոնապես ճանաչել է Ամերիկայի անկախությունը, այո, եւ մենք շնորհավորում ենք բոլորի տոնը։ Ու առողջություն ենք մաղթում բոլորիդ ու մեկ էլ մի քիչ գնացեք այդ Մակդոնալդսները։ Հա, ուղղակի մեզ զուտ չի դզում, որ ուրիշները գնում են, իսկ մենք չէ, այդ բանն։ Իսկ այս Ան Մակդոնալդս հաղորդմանը դիտեք։ Կառավարությունը ձեռը մեկնում անապահով ընտանիքներին։ Ամսի 1-ից Ռուսաստանում արգելվեց հայ հոյանքը։ Առեղծվածային հերոինը եւ Հմայա Հովանիսյանը։ Օրվա հյուրը եկել է Ուշունց տուրի, երբ կմեկնարկի Հին Երևան ծրագիրը։ Չնայած Չարլեզները անընդհատ քննադատում էին էլ ցանցերին եւ իշխանությանը էլեկտրաէներգիայի գինը բարձրացնելու համար, բայց դե դուրս եկա, որ իզուր էին քննադատում։ Կառավարությունը հանդես եկավ մի հիանալի նախաձեռնությամբ։ Քանի որ ընտանիքները միջինը սպառում են 200 կիլովատ ժամ էլեկտրաէներգիա, իսկ հոսանքի գինն էլ թանկանում է 3.85 դրամով, 38-ից դառնալով 42 դրամ, ապա կառավարությունը հաշվարկել է ընտանիքների ուսերին ավելացող ֆինանսական ամսական բեռը կազմելու է 770 դրամ, բայց կառավարությունն ավելի մեծահոգի է գտնվել եւ որոշել է անապահովներին օգնել ոչ թե 700, այլ միանգամից 1000 դրամով։ Այ այդ կալիբրի մեծահոգության կառավարությունը Բան 300 դրամը։ Դե այդ 300-ն էլ թող քիչ չարաճճիանան, էլի, չգիտեմ, պաղպաղակարդեն, ամառային հանգիստ Իսպանիայում։ Մի ամբողջ 105,000 անապահով ընտանիք կստանան այդ օգնությունը նպաստների տեսքով։ Ինչ թվում է իրենք հատուկ են այդ 105,000-ին պահում անապահով, որ մեկ-մեկ sense շռայլի չժեստեր անեն։ Փաստորեն մենք 105,000 ընտանիքներին այդ ծախսը, հաստատված 385 դրամը վերցնում է պետությունը կառավարությունից վրա։ Այո, մենք էլ ձերպես զարմացած ենք։ Փաստորեն վերստում ենք մեր վրա։ Այսինքն նախարարները իրենց գրպանից պետք է ամեն ամիս քծվեն ու անապահովներին ինչ-որ գումար տան։ Չէ, որ ասում ենք մեր վրա, նշանակում է մեր հարկատունների, էլի։ Ես քեզ հետո կբացատրեմ այդ բայերը, իսկ լույսի վարձը մուծելու համար էլի բաներ կան նախատեսված։ Գործադիր Մարմինն այսօր նպաստավոր պայմաններ ստեղծեց նաև Ռուսաստանի Դաշնություն մեկնողների համար։ Միգրանտ աշխատողը կամ նրա ընտանիքի անդամներն ազատվում են երկիր մուտք գործելու օրվանից 30 օրվա ընթացքում աշխատանքի տեղավորման մարմիններում գրանցվելուց։ Ըստ երկրորդ փաստաթղթի, Հայաստանի քաղաքացիները կարող են առանց աշխատանքի հատուկ թույլտվության 1 տարի աշխատել Ռուսաստանի տարածքում՝ տեղի գործատուի հետ աշխատանքային պայմանագիր կնքելով։ Ահա, Ռուսաստանում էլ աշխատելը հեշտացրեցին, էլ ինչ եք ուզում։ Հիմա հանգիստ կարող եք ավելի շատ վիզ դնել խոպանտեղ, որ կարողանաք դու լույսի վարձը մուծել։ Իսկ ինչպես արձագանքեց այլ ցանցը լույսի գնի թանկացմանը։ Կառավարության նիստի ժամանակ մամուլի սենյակի լույսերն անջատվեցին եւ լրագրողները հնարավորություն չունեին հետեւելու նիստի ընթացքին։ Այդ պահին էլի հայանպաստ որոշումներ ընդունվեցին, ուղղակի եթե դա էլ լուսաբանեին, կառավարությունը շատ գլուխ գովան դուրս կգալ։ Իսկ հնարավոր չի այլ ընտրանքային էներգիայի մանրից անցնել։ Կառավարություն Սերգեյ ոնց որ թույն միտք կա տալիս։ Բան Զախարյան, այլ ընտրանքային էներգիայի միջոցներին չեն կանցնելու, որովհետեւ ոնց դա կոնկրետ վաղվանով կամ միուսերվանով չի որ ասենք։ Ո՞տե քամի ունենք, արև ունենք։ Այմար, ի՞նչ քամի, ի՞նչ արև, կարելի է ասֆալտ փրող պաշտոնյաների ոչ կոմպետենտության էներգիան օգտագործել ու հավերժ շարժիչ ստանալ դրանից։ Բայց մի հատ մանրամասն տեսնենք, ի՞նչ պլաններ ունի էներգետիկայի նախարարությունը։ Ոչ իմանանք բարձրի։ Հարցս է ցանը չեն տալիս։ Պետք է զրուց։ Ճիշտ ասում, գնացեք մանրամասն զրուցեք։ Իսկ քանի որ մենք վստահ ենք, որ Երևան Զախարյանը օր ու գիշեր ժողովրդի մասին է մտածում, մի կառուցողական ուղղություն հուշենք էներգիայի հարցում։ 50 տարի տանը էլեկտրաէներգիա օգտագործելու ձմռանն էլ առանց խնայելու ջերմանալու համար բավական է վճարել ընդամենը $1000։ Հայկական արտադրության աղթամար արևային սարքը այս ամենը կարող է ապահովել առանց էլ ցանցերի ու տարեց տարի բարձրացող սակագների։ Աղթամարը տեխնիկական գիտությունների դոկտոր Վահան Համազասպյանի 20 տարիների աշխատանքի արդյունքն է։ Կառավարությունը պետքա Վահան Համազասպյանի փոչից բռնի ու բաց չթողնի։ Հա, մի պա որ իշխանությունը գլուխը դուրս հանի Կոմիտասի անիմաստ փրվող ասֆալտից, այն որ եթե մի տարի առաջ այսքանն են վատ փրել, իսկ հիմա մենակ վերևի այսքան շերտն են փոխում, քանի ամսից է դապչանելու, այ եթե այդպես գլուխը անենք, ի՞նչ կնկատենք։ Սպասում ենք այս մարդու հետ համագործակցությանը։ Այլապես
Շարունակվում է Հայաստանով դեպի Եվրոպա ուղևորված, բայց այդպես էլ մուրազին չհասած հերոինի պատմությունը։ Օթի մեջ շարունակում է մնալ հարց, այդ արգրաված տոննա հերոինի տակը դեռ մի բան մնացել է։ Ուր կորավ 78 կիլոգրամ հերոինը։ Դես լրագրողներն էլ անպայման պիտի բզբզան ստեղ։ Բա անապահովների սոց վճարները բարձրացնում ենք, բայց փողերը քո կարծիքով ոթից է գալիս։ Հա, մեկ-մեկ պետք է զոհաբերել որոշ արգրաված բաներ հանուն ժողովրդի։ Այո, կամ դա պիտի լիներ, կամ էլ ինչ-որ գործարան պետք է ծախենք, ավելի լավ չի տենց։ Մնում է դատախազությանը մեկ էլ դիմեք այս հարցով։ Վերջին օրերին հանրությունը քննարկում է այն հարցը, թե ինչ եղավ 78 կիլոգրամ հերոինը, որ ոստիկանությունից կորել է, ինչ է կարել այդ կապը։ Կերակ չի կարող ոչ մի բան կորել։ Ուղղակի դե նոր տարուց ոնց էր թոշակառուների թոշակը բարձրանալու է։ Լավ, դու այդ պահը շատ միշտ ես տել։ Դե, ուզնեմ ասեմ, ով ասում որ կորելա։ Ոչ մի բան չի կարող կորել, ոչ մի տեղից։ Ինքը պարզել է, ինչ է եղել, որ ոչ ոք չգիտի դա։ Նախաքննությունը իրա շարունակվում է, ընդհանուր կպարզենք այդ հերոինը որտեղից ու դեպի ուր էր գնում։ Նախաքննությունից հետո կիմանանք ով այլել, ինչ այլել այդ հերոինը, արդյոք հերոինը եղել թե ապօրինի գյաջա, ինչ որ մի խոսքով սպասենք։ Բայց լավ չի այդ սպասել, ախր հերոինը տենց սպասելուց գոլորշիանում է։ Լավ, հերիք անընդհատ սենց բաներից են խոսում, դրա համար էլ որոշ գործիչներ նեղանում են, որ իրենց անտեսում ենք։ Ով է նեղանում։ Բրոկատան տեսնում ենք, չէ՞ որ ասենք բրոկատան նույնիսկ այն իրավիճակում, երբ որ հանրապետական կուսակցության ֆրակցիայի անդամն է պարտակ Իրոք, պարոն Հովանեսյանին անմարդկային տեղեկատվական բլոկադայի մեջ են պահում բոլորը։ Բայց ինչու բոլորը, օրինակ մենք ձեր 25 րոպե ձևակերպվող հարցը ցույց ենք տվել։ Լավ, բայց եթե պահում են, ինչու ձեր կարծիքով, ինչու։ Հերոստա ալիքները բլոկադային են դարձել, այսինքն ինքն է կերպարը իրանց սարսափեցնում է։ Կերպարը վախեցնում է ցելեներին։ Ինչ անշնորհ դուրս եկան ցելեները։ Դա կերպարային խտրականություն է, չի կարելի միայն ձեզ չվախեցնող կերպարներ ցույց տալ։ Գոնե երեկոյան ժամային ցույց տվեք վախենալու կերպարներ։ Չէ, ինձ թվում է ստեղ ինչ-որ քաղաքական պահ կա։ Փաստը մնում է փաստ, որ ես եղել եմ շատ կոշտ դիմադիր, այսպես հայերեն իշխանությանը։ Լևոն Տեր-Պետրոսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի դիմադիր եմ եղել Քոչարյանի իշխանության օրոք, ուրեմն դիմադիր էի, այսինքն հիմա էլ եմ դիմադիր։ Եվ Բա միացեք քարյակին։ Չէ, չէ, սպասի, այնտեղ հենց օյեկնա հերթի մեջ է կանգնած։ Լավ, դե մենք պաշտոնապես հայտարարում ենք, որ առաջին ռազմահարինասիրականին չի վախեցրում ՀՄԱ-ի Հովանեսյանի կերպարը։ Այո, հանգիստ արտահայտեք ձեր կոշտ գաղափարները, մենք էլ կծփնենք դրանք Հայաստանով մեկ։ Կսփրենք, ուզում եմ ասել, կսփրենք։ Լավ, էլի։ Սերգեյ, աֆրիկյանների տնից ինչ նորություն ունենք, քանի որ ոնց որ լուր չունենք։ Դե, սենց դեպքերի համար Arm Comedy-ն ունի աֆրիկյանների տան գծով ավակ թղթակից Մհեր Խաչատրյանին։ Այսինքն ինչ որ տեղ ունենք նաև կրտսեր թղթակից աֆրիկյանների տան գծով։ Բարից մի կախվի էլի։ Բարև ձեզ տղաներ, բոլորովին վերջերս ես գնացել էի հին Երևան նախագծի գլխավոր ճարտարապետ Լևոն Վարդանյանի ասուլիսին։ Ու պարզվեց ի՞նչ։ Ի՞նչ։ Մի հիանալի անձնավորություն։ Դե, դա դեռ մի կողմ, ավելի ուշագրավ բան պարզվեց։ Միջև աֆրիկյանների տունը, որի համար ես եմ պատասխանատու, որտեղ այդ ապամոնտաժման նախագիծը ես ինքս եմ կատարել, առաջի անգամ ապամոնտաժում է կատարում։ Պրոֆեսիոնալ ձևով։ Ես չեմ հավատում, հաստատ մոնտաժած է այդ պահը։ Չէ, տղերք, ճշտել եմ հետո։ Ասացիք, որ աֆրիկյանների դեպքում առաջին անգամ պրոֆեսիոնալ ապամոնտաժում է դրել, ես ճիշտ եմ ասել։ Այսինքն միջև այդ որ ասում են, ասենց շատ վատ ապափնթի ամպամոնտաժում է գնացել, շատ վատ։ Ճիշտ հասկացա։ Փափուկ ասած, այո, կոպիտ ասած, ուղղակի քանդել են։ Լավ, հանգստացի, հա։ Փաստորեն ասում ա, որ հազիվ պրոֆեսիոնալ ապամոնտաժում ա գնում, բայց ակտիվիստներն ու ԶԼՄ-ները խանգարում են։ Հա, ու Լևոն Վարդանյանը նաև ասում ա, որ ակտիվիստները կասկածանք են սերմանում։ Կասկածանքը որ անդած սերմանում եք, հա, որ կարող ակտիվիստները խանգարեն, վաղը չեմ ուսերն է շենքը մոնտաժելուց գանել այդ պատերը քանդեն, շինարարներին չգիտեմ։ Բայց կարծում եմ, եթե պատմության մեջ առաջին անգամ է պրոֆեսիոնալ ապամոնտաժում գնում, կարելի է կասկածել մի քիչ նախորդ դեպքերը։ Ախր նախորդների համար ես ասում, ես ծրագիրը հենց արել եմ այդ նախորդ եղած վիճակը ուղղելու համար։ Ենել նախորդ ասելով ուղղվել, այսինքն հիմա կան շենքեր, որոնք միջով այդ քանդվել են, բայց հին Երևանում կվերականգնվեն։ Այո, իհարկե։ Որքան քանի տոկոսն է մոտ։ Ինչի տոկոսը։ Միջով այդ քանդված հին պատմամշակութային շենքը։ Ասենք, ասես, ուշարժան շենք է քանդվել միջով այդ։
Իսկ բոլորը վերականգնվելու ենթակա են դիմակ հնարավոր։ Ծրագիրը երբ որ նայեք կտեսնեք, հիմա դու հարցեր ես տալի մի քիչ, եւ նախագիծը որ գաք ներկայացնեմ, պարզ կլինի թե ինչն են վերականգնում, ինչպես են վերականգնում։ Նույնիսկ ասեմ, այն կառույցները, որ տեղափոխման ենթակա չեն Սուսուփուս քանդվել, ես այդ շենքերն եմ վերականգնում։ Մհեր, իսկ ճշտել ես երբ հա վերականգնվելու վերջապես։ Հա էլի, այն որ վերջնական պետք անեին։ Ճշտած ա տղերք։ Երևանի շինարարություն երբ կսկսի։ Այս տարի ասում։ Հաստատ, հաստատ։ Այո, եթե այս պատմությունները չլիներ, հիմա որտե՞ղ վերջերս հանդիպել եմ, ախր դուք պատկերացնում եք, ասեմ, փող ունեցողները ճարտարապետներ չեն, լրագրողներ չեն, նրանք իրենց փողը հաշվել լավ գիտեն։ Նենց որ տղերք ջան, այս տարի հին Երևանի շինարարությունը հաստատ սկսվում է։ Դե ո՞նց ասեմ, փորձը ցույց է տալիս, որ հա, փորձը ցույց է տալիս ուրիշ բան, հաստատ այս տարի մի հատ էլ ճշտի էլի այդ պահը։ Ճշտեմ։ Մի խոսքով այս տարի։ Այս տարի։ Եղավ։ Հան տղեր գոհեք։ Դե ընդհանուր առմամբ հա։ Ապրես մհեր։ Ապրես աստիր հիշեցի։ Տղեք ամեն անգամ ապրես եք ասում, բայց դա տենց չիլն էլի են աշխատավարձից պահը, որ ասում է այս արցակուրտներ։ Այսքանը մհերից ու հին Երևանից։ Թող շատ մեծամիտ չթվա, բայց այսօրվա սոցիալական գովազդը մի համեստ փորձ է ազատվել հասարակական կարծիքի եւ ճնշման կապանքներից։ Այսօր բարձրացրել ենք մի թեմա, որին հերոստատեսությունը երբեք պարշաճ ուշադրություն չի դարձրել։ Բոլորը աշխատել են լռել սրա մասին, նույնիսկ ավելի շատ, քան Հմայք Հովանեսյանի մասին։ Բայց խնդիրը կա, այնպես որ դիտեք սոցիալական գովազդը։ Շատ հաճախ, դե շատ հաճախը որնա, շաբաթը գոնե մի անգամ, բոլորս անում ենք խանութից մի գնում, որից շատերը ամաչում են։ Խոսքը իհարկե զուգարանի թղթի մասին է։ Բոլորս հասկանում ենք, որ զուգարանի թուղթը դա հայ ընտանիքի անբաժանելի մասն է, բայց չնայած դրա, խանութի տեսակ անհարմար ենք զգում։ Փորձում ենք այն զամբյուղի ամենատակը դնել, ծածկել կանաչիով, յոգուրտով կամ եկայլ բանով։ Դրամարկղի մոտ միշտ ամենավերջինն ենք տալիս զուգարանի թուղթը, հայացքը փախցնելով։ Կամ հակառակը ամենասկզբից տալիս ենք զուգարանի թուղթը, որ արագ դնեն տոպրակի մեջ ու անցնենք այդ թեման, նայած ով որ ոչնա նախընտրում։ Երբ պետք է գնենք միայն զուգարանի թուղթ, ամոթից եւս մի քանի բան կողքից ոնց որ դնում ենք, էլի որ դե հայտարակ չլինենք։ Եկել է ժամանակը վերջ տալ այս անհարմար իրավիճակին։ Հարգելի ազգ, մի ամաչեք։ Ավելի դրամաբանականը ամաչել, երբ գնում ենք 10 շիշ գազավորված շաքարաջուր թունաքիմիկատներով համեմված։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ դուք օգտագործում եք զուգարանի թուղթ։ Հպարտ հայ մարդու նման գնեք զուգարանի թուղթը, մի ամաչեք։ Հա, լուրջ 21-րդ դարն է վերջի վերջո։ Դաժան լուր Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցների համար։ Հուլիսի 1-ից Ռուսաստանում արգելվում է, ախր չէ, sense չի լինի, է, հիմա որ ասեմ ինչն է արգելվում, մարդիկ լսելու են ու անեն հենց այն, ինչ որ արգելվում, ոնց որ զորով մեղքի տակ են գցում մարդկանց։ Ռուսաստանը հայություն, Նարեկը հիմա մի բան ասի, որքան էլ աբսուրդ է լինի, խոստացեք, ձայն չի քանի, լավ։ Հուլիսի 1-ից արգելվում է հայ հոյել ֆիլմերում, TV-ով եւ երկերի մեջ 250,000 ռուբլի տուգանք կա։ В нашей стране запретили ругаться матом на концертах, в СМИ, кино и литературе. Նույնիսկ լուրի մեկնաբանի աչքերում երևում է անթաքուց թախից, բայց ախր ռուսական հայհոյանքները այնքան երկար պատմություն ունեն, այնքան ստեղծագործական են, իսկ եթե երբևէ Մոսկվայի մետրոյում գնացել եք, ապա հասկանում եք, որ կյանքի անբաժանելի մասն են, ու հիմա ինչ, սաղ պետքա դուրս գա։ Ինձ թվում է, մինչև վերջ չեն հասկանում, ինչ են անում։ Մտածել եք, ինչպես կհնչեն օրինակ Լենինգրադ խմբի երգերը առանց հայհոյանքների։ Какая-то симфера Мне мозги с ночи до утра Я вот день рождения не буду справлять Все за***ло, пи***ло, Վերջ, էլ են չի Լենինգրադը։ Հա, շնորհով քաշվավ։ Այս նոր ռուսական կինոները էլ ընդհանրապես նայել չի լինի։ Իսկ կարող է տհաճ պիպերն են համահանում, եթե ինչ-որ ուրիշ բանով փակեն, կարող է այդքան տհաճ չլինի, ասենք, շատ լավ բանով, ռուսական դասական երաժշտությամբ։ Хочу заметить, твое присутствие влетает мне в копеечку. Что? Так вот не надо строить из себя обман этого спонсора, ладно? На... Не надо сейчас. Решил под***ться со звездой на халяву? На халяву попасть, б***ь, в светскую хронику, да? Да ты должен хлопать в ладоши, что на***, здесь рядом сидишь. Таких, как ты, до Красной площади, не переставишь, жил***ь.
Դե սենց մի քիչ ավելի լավ է, բայց ես իմ ո՞նց են սրանից հետո հանցագործների մասին ֆիլմեր նկարելու։ Դերը ոնց է սովետի ժամանակ, ոնց նկարում են, բայց քֆուրները շրջանցելով։ Սրդելկա, սոսիսկա, ռեդիսկա, նովախուդանոսը, պիտուխ գամբուրգսկայի։ Так бы и сказал. Տեսնում ես, բոլորս հասկացանք, որ հայ հոյում է, բայց ոչ մի վատ բառ չի ասում, ներփերշիկ, պետուխ։ Այդ պետուխը գիտես ինչ նշանակում։ Ինչ։ Օ՜, ոստայ սրանից հետո ահագին անբնական ֆիլմեր պետք է նկարեն։ Իսկ թե ինչպես է նոր օրենքը ազդելու մեր հայրենակիցների վրա, կպարզենք Մոսկվայից ժամանած մեր հյուրից։ Կոսյա, Կոսյա ջան, դուք Մոսկվայից եք ժամանել, հա, բարի ձեզ։ Մոսկվայից եմ, այո, բայց քո նման հայ տղա եմ, ախպեր ջան, դու հայ ես, չէ՞։ Հա։ Կայֆա չէ։ Օ, այդ շատ, շատ հին կատակ, այլ վաղուց չեք եղել այստեղ։ Լավ, պատմեք նոր օրենքը ինչպես է ազդել ձեր վրա։ Շատ վատ է ազդել, որ չեմ հասկանում դրանից հետո էլ Մոսկվա ոնց պետք է ապրեմ, որովհետև չնայած իհարկե շատ լավ տուն ունեմ Մոսկվայում, Սևրովաստոկ, Ալեքսեյևսկայ մետրո, շատ լավ տեղ է, բայց շատ դժվար է ապրելը։ Ես որ գնացի Ռուսաստան, ես այդ իրանց հայհոյանքներ, քֆուրներ, բան տենց լավ չգիտեի, երկար տարիներ անցավ այդ բոլոր նրբությունները հասկացա վերջապես, ոնց ոնց սամթը բռնեցի ու հիմա արգելում եմ, բա տենց կլնի։ Այսինքն կարծում եք, որ շատ հայր կարող է հայրենադարձ լինեն Ռուսաստանից։ Չէ, ճուվակ, տենց հայրենադարձ չի ասի, всё-таки մետրո Ալեքսեյևսկը, բայց լիքը մարդիկ ինձ թվում է դժվար է իրանց համար ապրել ու պետք է երևի գան ստեղ ուշունց տուրերի։ Ուշունց տուրերի։ Դե ու շուտ ստուրեր, գա այստեղ բոլ բոլ հայհոյեն, մի քիչ թեթևանան, նխ դս ռաս նա, я такой ас вы нах нах Այ զգացիր, ոնց էս էս թեթևացա։ Այդքան կուտակվել էր, հա։ Դե հա, բա գիտես այնտեղ հեշտակ կյանք ապեր, օտարամայի ապերա։ Մի նրանք ասում եք Ալեքսեյևսկը։ Հա, բայց դե այդ ի՞նչ է, դա հայրենիք չի, հասկանում ես, դու ինձ կհասկանաս, հայ եմ ես, հայ ես դու, հայ եմ ես։ Էդ էլ շատ հին է, էդ էլ ոչ մեկ չի լսում, բայց համեցեք ուշունց տուրերի կամ ուղղակի իրոք բռնեք ու հայրենադարձեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Լսի, կուկուռուզնիկը 3 օր ման եմ գալիս, չեմ գտնում, կարող ես սխալ եմ հիշում տեղը։ Իսկ մենք այսօր վրիպակի մասին ահազանգ ենք ստացել Woman Վահան Զաքարյանից։ Տեսնենք ինչ է գտել Woman Վահանը։ Բրյուսովյան ցեխի իմ երկու գործընկերները եւ հատկապես Նարեկը, անդառնալով թրաշով տեխնացուի հարցազրույցին, այսպիսի միտք արտահայտեցին, որ միայն այս պարագայում ուղարկող երկիրը պետք է միաձայն որոշում կայացնի, թե ում նշանակի դեսպան։ Վայ մեր ցեխի Վահանը։ Իդեպ Վահանը նաև ինչ որտեղ երբ է խաղում։ Հա ինչ, ուզում ես առանց պայքարի հանձնենք մեգաբաժակը։ Լավ, տեսնենք ոնց է հիմնավորում։ Այստեղ ես ցարքեմ համարում հիշատակել, որ հույսուն ունի Վիեննայի կոնվենցիայով դիվանագիտական հարաբերությունների մասին սահմանված ագրեմանի գաղափարը։ Կելի Վիեննայի կոնվենցիան, դա միշտ համահանում է։ Ագրեմանը դա համաձայնություն է, որը պարտադիր պետք է տրվի ընդունող երկրի կողմից այն մարդուն, որին որ ուղարկող երկիրը պատրաստվում է նշանակել դեսպան։ Վահան Զաքարյան, հատուկ Արմյուսի համար։ Դե ուրեմն մենք տալիս ենք մեր ագրեմանը, որ դուք ստանաք մեգաբաժակ, համեցեք Միկոյանի փողոց։ Մեգաբաժակ հատուկ Վահան Զաքարյանի համար։ Իսկ կարմքում էին այսօր այսքանն էր։ Վերջում դիտեք վիդեո բոցը։ Shark babe has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kid, the baby, and he keeps them out of sight. Do you know where that shark bites? Անպայման էր ասֆալտի մասին ինչ-որ մի բան մտցնել ես թողարկման։ Հա, անպայման էր, այնքան եմ մտցնելու, մինչև ավելի ես կիրտ ու կոմպետենտ չդառնան։ Քանի հոգի այդ մտցնելու արդյունքում կիրտ ու կոմպետենտ դառել։ Առայժմ 1, իսկ եթե քեզ չաշվենք։ Դե ամեն ինչ արժևում է, էլի պետքա մի քիչ հավատալ, որ փոխվել։